ճանապարհում մտածած եք գոնե կապակերման մասին եք մշտապես խոսում, բայց ամեն շաբաթ օրինակ տեղեկություն է տարածվում, որ օրինակ քրեակատարողական որևէ հիմնարկից էլ ինչ որ արգելված իրեր են հայտնաբերում եւ այլն։ Այս պարադոքսի մասին ու առհասարակ այս պահին ինչ քայլեր են դիտարկվում դրանց մուտք առհասարակ քրեակատարողական հիմնարկներ արգելելու մասին։ Դա ոչ թե պարադոքս է, դա մեր հայտարարությունների հետևանք է, այսինքն մենք կոռուպցիայի մասին խոսելով չպետք է պատկերացնենք իրավիճակ, որ Հայաստանում ընդհանրապես քրեական գործ չպետք է հարուցվի կամ արգելված, ընդհակառակը պետք է հայտնաբերվի եւ առաջի շրջանում մեծավալներով պետք է հայտնաբերվի, որպեսզի մենք խոսենք կոռուպցիայի դեմ արդյունավետ պայքարի մասին, երբ այդ առումով միայն դրական է ազդակը, այսինքն շեշտակի աճ կա արգելված իրերի, մասնավորապես թմրանյութերի հայտնաբերման, դուք կարող եք անդադար հաղորդագրություններով տեսնել, եւ այսօր է շեշտադրում եղավ, որ դա քրեակատարողական ծառայության եւ ազգային անվտանգության ծառայության ոստիկանության սերտ համագործակցության արդյունքն է, այսինքն մենք պետք է հասնենք օրինակ հասցեին, որ պարսատիկով 3 կարծես փորձել են մետամֆետամին տեսակի թմրամիջոցը, հա, քրեակատարողական հիմնարկ մտցնել եւ կրկին խափանվել է այդ փորձը։ Այնքան պետք է անենք, որպեսզի բացառենք, այո, մի օր խոսենք իդեալական իրավիճակի մասին, երբ նման փորձեր նույնիսկ չեն լինի։ Տեսեք, հրազդան քրեակատարողուն է հաստատվել վերջին հրազդան քրեակատարողական հիմնարկում այս պահին իր պատիժը կրող բանտարկյալներից մեկը անընդհատ նյութեր էր հրապարակում, այսինքն Facebook-ում, այնտեղ Adnoclassnik սոցիալական ցանցերով, որոշակի գործողություններ, չգիտեմ, մամուլում հաղորդագրություններ են վերցնում իր հրապարակումներից։ Սա արգելելու համար, այսինքն այնպես չի, 1-2 օրվա է, բավական երկար ժամանակ այս մասով տեղեկությունները շրջանառվում են։ Այս մասով ինչ գործողություններ եք ձեռնարկում կամ ինչպես է, որ ինքան ընդհատ կարողանում է հերախոսը։ Բամբատասյան, երկու ռազմավարություն է այս ընթացքում հաստատվել, մեկը ստեղության նույն անցումային արդարադարության գործիկակազմն է օգտագործվելու, ձեր տեղակալը զեկուցելուց այդպես նկարագրեց, ուսումնասիրվելու 91 թվականից մինչև 18 թվականի գործերը, եւ Փաշինյանը ավելի վաղ անցումային արդարադարության մասին խոսելով ասել էր, այն գործը այն, որտեղ արյուն կա, չի ներվելու, այս շատ այնպես կոպիտ ձևակերպել էր, որտեղ արյուն չկա, գումար վերադար ծնում են եւ ներվում են։ Այսինքն այս բանաձևը շարունակում է մնալ այդ ռազմավարության հիմքում, թե ոչ։ Այդ ռազմավարությունը ընդհանրապես խոսում եք դատա իրավական ռազմավարության մասին եւ դրանից բխող գործողությունների ծրագրի, այնտեղ գործողություններից մեկը անցումային արդարադատության վերաբերում, որով ընտրված է մոդել, որ վեր են հանվելու նախկինում հիմնար իրավունքի խախտման դեպքերը, եւ անցմային արդարադատության մոդելում դրված չի պատժիչ նպատակ, այսինքն դա պատժելու, հետապնդելու, քրեական գործեր հարուցելու նպատակ չի հետապնդելու, դա արված է նրա համար, որ ի վերջո հնարավոր լինի որոշակի գնահատական տալ, հա, ընտրությունների կեղծման կամ սեփականությունից զրկելու այն դեպքերին, երբ որ դրանք ակնհայտ ապօրինի են եղել, եւ մտածել դժողների խախտված իրավունքները վերականգնելու, որը կարող է լինել դրամական փոխհատուցում տալու ձևով կամ որևէ այլ ձևով, կամ օրինակ պետության կողմից պաշտոնապես ներողություն խնդրելով իրավունքների խախտման համար։ Սա այդ հատվածն է։ Ինչ վերաբերում է մնացածին, եթե կա քրեական օրենսգրքով արգելված արարք, եթե դա քննվում է, բնականաբար, եթե այդ հոդվածը նախատեսում է նաև ազատազրկման ձևով սանկցիա կիրառվելու է, դա եթե ոչ, ապա մնացած բոլոր դեպքերի համար բնականաբար չի կարող լինել ձեր հարցի երկրորդ հատվածը։ Բալասյան, ինչ արդյունքներ կան Հրազդան եւ Նուբարաշեն քրեակատարական հիմնարկներում տեղի ունեցած անհնազանդությունների դեպքերից, նախ քրեական գործեր հարուցվել դրանով կան մեղադրյալներ թե ոչ, եւ ծառայական քրության արդյունքներով ինչ է պատահել, ի՞նչ հետևանքներով է թերացել։ Քրեական գործի մասով նախ ծառայողական քննությունը հնարավոր կլինի շարունակել քրեական գործերով հավաքված արդյունքների ամփոփումից հետո, ինչ վերաբերում է քրեական գործերին, քնչական կոմիտեից պետք է ճշտեք դրանց ընթացքը, ես տեղեկություն չունեմ։ Ռազմավարության մասին վաղի նամակում նախագահական գործադիտորեն Լարիսա Ալավերդյանը միջոցառում է կազմակերպել, եւ նաեւ արտարադատության նախարարության է, հա, հրավիրել հետեղափոխական Հայաստան ոստիկանության գործելաոճը, ով է մասնակցելու նախարարությունից եւ ինչու է Լարիսա Մինասյանը այսպիսի միջոցառում կազմակերպել։ Երևի պետք է դիմեք Տիկին Մինասյանին, թե ինչ է շատերը տեղեկություն պետք է նայենք գրաֆիկը, պետք է նայենք ում է հրավեր առհասարակ ուղարկված։ Հա, նախարարությանը կքննարկենք, նախարար, փոխնախարար, վարչության պետ, տարբեր
դեպքերում տարբեր ընտրություն են կատարում եւ նրա գրաֆիկից։ Վահե Գրիգորյանի հետ կապված, հա, ավելի վաղ նա իր նամակում խոսել էր ՍԴ շուրջ ստեղծած այս իրավիճակի մասին եւ հիմա էլ ոմանք ասում են, որ նրա նիստերին չմասնակցելը կարող է նրա նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելու հիմքեր հանդիսանալ։ Ուզում եմ այս մասով նաեւ ձեր գնահատականը լսել, նախսային ազդեցություն ինչ հետևան կարող ունենալ եւ ի վերջո ըստ ձեզ ձեր դիտարկմամբ ստեղծված այս կազուսային իրավիճակը ՍԴ շուրջ ինչպես կարող է հանգուցալուծվել։ Համանրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակի իդեալական լուծում կարող է լինել, եթե կամավոր վաղ կենսաթոշակի սխեմայի շրջանակներում դատավորները դիմեն, հա, կենսաթոշակի եւ հնարավորություն լինի միվարկյան, ես բացարձակապես վստահ չեմ եւ դա իրենց կամքն է եւ իրենց հնարավորությունն է, իրենք կցանկանան դրան գնալ, կգնան, եթե չեն ցանկանա այդ ժամանակ կարձանագրենք, որ չեն ցանկացել եւ ոչ կոնկրետ այդ մասով ոչինչ, որովհետև դա իրենց կամքի արտահայտությունն է։ Ես եթե մենք ունենայինք այնտեղ սպառիչ լուծում, կարծում եմ արդեն հրապարակած կամ լուծած կլինեինք այդ հարցը։ Խնդրում եմ հարցի մասով ամբողջական պատասխանեք եւ նաեւ Վահե Գրիգորյանի նկատմամբ այդ կարգապահակը։ Վահե Գրիգորյանի մասով որևէ բան չեմ կարող ասել, որովհետև չեմ տիրապետում։ Այն հիմքը, որը դուք ասում եք, օրենսդրությամբ սահմանված է, այսինքն դատական նիստերին որոշակի պարբերականությամբ չմասնակցելը կարգապահականի հիմք կարող է լինել, բայց կոնկրետ փաստակազմին չեմ տիրապետում, դրա համար չեմ դժվարանում պատասխանել։ Ռազմավարության առումով ձեր ընդդիմադիրները ձեզ մեղադրում են, որ այն հնարավորությունները, որոնք կան ռազմավարության, նույնը հանձնաժողովին ավելի վաղ հաստատված հակակորրուպցիոն ռազմավարությունը, դա քաղաքական գործիք է ձեր ձեռքին, ձեր քաղաքական ընդդիմադիրների հետ հաշվի առդար տեսնելու համար։ Այ ինչքանով է իրական, հա, այն մեխանիզմները, որ դա քաղաքական նպատակով չօգտագործվի։ Քաղաքական ընդդիմադիրները ասելով ում ենք հասկանում։ Արփինե Հովանիսյաններ նման բարձրաձայնումներ արել են։ Ես ասում եմ, ում նկատի ունենք, երբ որ խոսում ենք քաղաքական ընդդիմախոսներին, բարգավաճ Հայաստանի մասին է, լուսավոր Հայաստանի մասին։ Դեն եթե գործերը հարուցվեն, ենթադրում նախկին իշխանության ներկայացուցիչները։ Չէ, ինչ գործ հարուցման մասն է խոսքը, մենք որտեղ ենք ասել, որ քրեական գործ ենք հարուցելու, որևէ մեկի նկատմամբ, ինչ որ քրեա դատավարական ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագազման մասին օրենքը բացառապես քաղաքացիական իրավական գործիք է, այսինքն այն որևէ կապ չունի, որևէ կապ ասելով իր բնույթով կապ չունի քրեա իրավական ներգործության միջոցների հետ, դա միջոց է, որով հնարավոր է ապօրինի ծագում, այսինքն պետությունից կամ տժողից գողացված գույքը վերադարձնել կամ տժողին կամ պետությանը, այսինքն դա այն մեխանիզմն է, որը բաժիշտ բնույթ չունի։ Եթե ինչ-որ մեկը գողացած գույք ունի ու անհանգստանում այդ գողացած գույքի մասով, ճիշտ է անհանգստանում, պետք է շարունակի անհանգստանալ, քանի դեռ միջևեր չվերադարձվել այդ գողացված գույքը։ Այն որոնք խոսքը ոչ թե հարուստ մարդկանց մասին է, որոնք մենք շատ ենք հարգում եւ կոչ ենք անում ավելի հարստանալ օրինական միջոցներով վճարել պետության հարկերը, բարգավաճել եւ բարգավաճեցման մթնոլորտին նպաստել, սա խոսքային մարդկանց մասին է, ովքեր կոռուպցիոն ճանապարներով գույք են կուտակել եւ իրենք այո, պետք է անհանգստանան, որտեվ այդ գույքը ենթակա է բռնագազման։ Այսինքն Փաշինյանի այդ ասած, Նիկոլ Փաշինյանի ասած այդ մեխանիզմը այդպես է կի հենց իրագործում, եթե արյուն չկա, հա, ինքը քրեական հետապնդման չի ենթարկվում։ Դա բոլորովին իրար հետ կապ չունեցող վարույթներ է, եթե կա քրեական գործ, քրեական գործը շարունակում է ընթանալ իր ճանապարով։ Եթե քրեական գործի շրջանակներում ձեռք են բերվում տվյալներ, որ կա ապօրինի ծագում ունեցող գույք եւ որոշակի ազդակները, որը օրենքի նախագծով մենք նախատեսել ենք, կա, ապա այդ պահից սկսած կարող է նախաձեռնվել քաղաքացիական, հա, արդեն վարույթ, որի շրջանակներում ուսումնասիրվում է ապօրինի ծագում ունեցող գույքի արկայությունը եւ նման գույքի արկայության պայմաններում, եթե օրենքի կրկին նախագծով սահմանված որոշակի սահմանաչափը գերազանցում է, ապա այդ գույքի դեմ ներկայացվում է հայց գույքի դեմ, ոչ թե անձի դեմ, բնականաբար այն անձին, ովքեր համարում են, որ այդ գույքի հետ կապված ունեն իրավունքներ, կարող են մասնակցել դատական քննությանը եւ պետության կողմից իր ապահովման բեռի հաղթահարման դեպքում իրենք արդեն կկրեն պարտականություն ապացուցելու տվյալ գույքի օրինական ծագումը։